Չեմ ուզում ասել, մեկնաբանեմ, մի բան երեք ես խոսելնեմ, եվս մեկ անգամ ասեմ։ Բոլորը քաղաքական դաշտում և նախ և առաջ քաղաքական իշխանությունում արդ, որ զբաղեցնում է վարչապետի դաշտում, պետք է պահպանեն քաղաքական էթիկետի գոյությունը։ Ամեն ինչ անձրևույթ է, պարոն վարչապետ, ամեն ինչ համագործակցությունը և կորեկությունը պահանջում է, որպես ինա ինչպես ինքն ասում, խոսումից առաջ ընդունցում է արտահայտված կասկնելու անհրաժեշտություն չարնակում եք ինտեղ ենք։ Ես անձամ Հանրապետականի հարց։ Այս անձամբ ես խորհրդարանական ընտրությունների արտահայտությունների անցկացման անհրաժեշտություն չեմ տեսնում, առավել ևս չեմ տեսնում ուսանողության փոփոխությանը։ Բայց ամեն ինչը քննարկման առարկա է, կարելի է քննարկել։ Այս կոնկրետ ես ինքնահարուստ չեմ տեսնում, չեմ տեսնում և ամեն ինչը մեր խնդիրը ոչ թե ամեն գնով մեր մանդատային կարճացումը, այլ մեր խնդիրը ամեն գնով պաշտպանել ուսանողությունը ուղղենք։ Ճգնաժամ կա որոշ մարդկանց ուղերներում, որոնք իրենց դրել են պետության տողը, այդ է։ Բանը մինձ եմ մեկնաբանում, ես ընկարծիք նաց։ Բաշվի անել է, որ իրավաբան եք եվ որ Պոստանյանը ամերնային հավարեկոցի գնահատականները, չեք կարծում, որ ավելի պրոֆեսիոնալ են։ Իմ գնահատականը քաղաքական է ու քաղաքացի, և այնտեղ մեծ պետք չի ասկվեմ, ու այնտեղ եղել ամուշամ